Սիրելի ընկերներ, հիմա Մայրաթոռում եմ ու ինձ համար ամենակարևոր վայրում։ Թող Աստված պահապան լինի բոլորիս ու թող Տիրոջ խաղաղությունն ու սերը բոլորի հանդեպ լինի։ Ահա դուք լսում եք Մայրաթոռի Մայրաթոռի զանգերը մեզ ուժ են տալիս։ Մայրաթոռը մեր խորանն է, մեր տունն է, ու մենք ամենքս մեկ բուռ, մեկ բռունցք դարձած պիտի պաշտպանենք Մայրաթոռը եւ Մայրաթոռի ամբողջ սերն ու խաղաղությունը պետք է միշտ տարածենք մեր հայրենիքում, մեր հայրենակիցների շրջանում։ Թող Տերը խաղաղություն եւ լույս պարգևի բոլորին։ Ամեն հայ պետք է լինի Մայրաթոռի կողքին, վեհափառի կողքին եւ հոգեւորականների կողքին։ Ազատություն Միքայել Սրբազանին, Բագրատ Սրբազանին եւ մնացյալ մեր քաղբանտարկյալներին։